Մի պես փոքր էի, մտածում էի, որ մեր տուն այցելող յուրաքանչյուր մարդ ունի իր պատմությունը և պիտի գրի։ Բայց ոչ ոք չէր գրում, այդ իսկ պատճառով ես սկսեցի գրել։ Իմ գյուղարատական լցված էր հրաշքներով։ Կինը, ով բարձրացավ երկինք ճանապարհել սավանների հետ, և տղամարդը, ում հետևում մշտապես թռչում էին դեղին թիթեռները։ Ես չգիտեմ նրանք իրական էին, թե ոչ, բայց իմ մեջ նրանք մնացին երկար-երկար։ Եվ ես այդ ամենը տարա իմ հետ Մակոնդո, իմ գրքի գյուղը։ Մակոնդոն այն վայրն է, որտեղ ժամանակը կարող է կանգնել, անձրևը կարող է 3 տարի գալ, իսկ մարդիկ կարող են մոռանալ բառերը։ Ես ուղղակի մի տղա էի, հին գրամեքենայով և մեծ հիշողությամբ։ Ես չէի գրում հրաշքների մասին, ես գրում էի նրա մասին, ինչ մենք ապրում ենք, բայց չենք համարձակվում ասել։ Եվ դա դարձավ կախարդանք։ Ես Գաբրիել Գարսիա Մարկեսն եմ, և ես ներկայացնում եմ աշխարհը, ինչպես ես եմ հիշում։